Փառք Տիրոջ, Սուրբ Հոգի սերիան ենք շարունակում եւ դասի վերնագիրը կենթանի ջրի գետեր։ Կենթանի ջրի գետեր։ Ես կարդամ Հովհաննես 7-րդ գլուխ 37-ից 39 համարները։ Հովհաննես 7 37-ից 39։ Մեծ տոնի վերջին օրը Հիսուսը կանգնած էր եւ աղաղակում էր ասելով. Եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա եւ խմի։ Եվ այս խոսքը մինչեւ այսօր էլ հնչում է սիրելիներ։ Տիրոջ խոսքը, եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա եւ խմի։ Ով ինձ հավատում է, ինչպես գիրքն է ասում, նրա ներսից կենթանի ջրերի գետեր պիտի բխեն։ Նա այս ասում էր հոգու մասին, որին ընդունելու էին իրեն հավատացողները, քանի որ հոգին դեռևս չկար, որտեղ Հիսուսը դեռ փառավորված չէր։ Դեռ հոգին չկար, քանի որ դեռ Հիսուսը փառավորված չէր, եւ նա ասում էր, եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա եւ խմի։ Եվ նա խոսում էր Սուրբ Հոգու մասին այս ամենի մեջ, որ Աստված պետք է ուղարկեր հավատացողների վրա։ Եւ այստեղ էս մեկնաբանության մեջ ուզում եմ ամբողջ sense մեր ուշադրությունը դարձնենք այդ get բառի վրա, որտեվ դա հենց բանալին է սելներ, այդ get բառը։ Եվ այդ get բառը, որ այստեղ ասում են նրա փորից կենթանի, նրա ներսից կենթանի ջրի գետեր կբխեն։ Սա խոսում է Սուրբ Հոգու մասին, որ Սուրբ Հոգին կհոսի նրանց մեջից, ովքեր բայց պայման կա, ովքեր ծարավ են եւ նրա մոտ են գնում, այդ կյանքի գետերը կսկսեն նրանցից բխել։ Փառք Տիրոջ սրա համար։ Եվ մենք հնարավորություն ունենք այդ կյանքի գետերով լցվելու։ Երբ Աստվածաշունչը խոսում է գետի մասին, այն խոսում է Սուրբ Հոգու մասին։ Եթե հատուկ չի հիշատակում ինչ-որ հատուկ գետի անուն տալիս, օրինակ, չգիտեմ, Եփրատեի կամ Հորդանանի մասին, երբ որ խոսում է գետի մասին, այդ ժամանակ ուրեմն խոսում է Սուրբ Հոգու մասին սիրելիներ։ Ու Աստծո նպատակն է, որ Սուրբ Հոգին դնի ժողովրդի մեջ, որ Սուրբ Հոգին որպես կենթանի ջրի գետեր իր ժողովրդից, իր եկեղեցուց բխի ու հոսի սիրելիներ։ Սա Աստծո նպատակն է, որտեղ նա ոչ միայն կյանքը իր մեջ ունի, այլ նա կյանքը մեզ բաշխել է, այդ կյանքը տվել է մեզ, որ ես ու դու այդ կյանքով բաժնեկից լինենք, որ ես դու այդ կյանքի հոսքին ուղղակի մասնակից լինենք սիրելիներ։ Եվ Աստված ցանկանում է, որ տալ առատորեն մեզ, ուղղակի մեզ պետք է ընդունել։ Ամեն։ Ուղղակի մեզ պետք է ընդունել։ Աստված առատորեն տալիս է։ Ուղղակի մեզ անհրաժեշտ է նրանից վերցնել եւ հավատքով վերցնել այս ամենը, որտեվ անհնար է առանց հավատքի։ Ես հիշում եմ այսօր առավոտ ճիշտ ասած հիշեցի իմ երազը պատանի տարիքում որ տեսել էի։ Երազում ես մեծ տենց երաժշտախումբ էր կանգնած, նվագում էին օրկեստր, սիմֆոնիկ օրկեստր, նվագում էին, ես էլ առաջատար, արջևում կանգնած առաջատար այդ ջութակ նվագողն էի։ Ու այնքան լավ էի նվագում ես այդ ջութակը, այնքան լավ էր ստացվում։ Բայց հենց հիշում էի, որ ես չեմ կարողանում ջութակ նվագել, սկսում էի ֆալշեր անել։ Հանկարծ նորից մոռանում էի, նորից շարունակում էի։ Հետո բեմի առջևում նայում էի մարդկանց, ովքեր մեր եկեղեցուց ծանոթ մարդիկ էին, ներքևից իրար այդ քշփչում էին, ասում էին, բայց վաղուն ջութակ նվագել գիտի։ Ու երբ որ իրանց լսում էի, նորից սկսում էի ֆալշեր անել։ Երբ որ արթնացած Սուրբ Հոգին ինձ հետ խոսեց ու ասեց. դու չպետք է նայես իրավիճակներին, չպետք է լսես մարդկանց, այլ քո ծառայությունը պետք է հավատքով մատուցես։ Սիրելիներ, եթե մենք հավատքով չգանք Տիրոջը, Տիրոջ խոսքը ասում է հավատքը լսելուց է ու լսելով է, եւ այդ լսելն էլ Աստծո խոսքից է։ Մենք պետք է հավատանք, որ Աստված այդ կյանքի գետերը դրել է մեր մեջ։ Եվ Աստծո խոսքը Հռոմեացիս 14:23 ասում է. այնինչ հավատքից չէ, մեղք է։ Բայց մենք Աստծոց խոսք ունենք, մենք գիտենք, որ Աստծո սկզբունքն է, նրա բնույթն է առատորեն տալը։ Նա տալուց առատորեն է տալիս սիրելիներ, ոչ թե մաս, ոչ թե փոքր, այլ նա առատորեն է տալիս եւ նա խոսում է, մենք խոսում ենք կենթանի ջրի գետերի մասին։ Եթե մեկը ծարավ է եւ հավատում է, նրանից այդ կյանքի ջրի գետերը կբխեն։ Ամեն։ Այդ կյանքի ջրի գետերը կբխեն, եթե մեկը ծարավ է։ Եվ դու ինչքան լցում ես, այնքան բխում է, ինչքան լցում ես, այնքան բխում է դա։ Ամեն։
Եվ դա պետք է լցված լինենք, որպեսզի բխի։ Եվ Տերը իր կնիքը դրել է իր Սուրբ Հոգով մեզ վրա, ամեն, ասեց որդիության որպես գրավական նա Սուրբ Հոգին տվել է մեզ։ Եվ Աստված ցանկանում է, որ կենթանի ջրի գետերը բխեն իր ժողովրդի յուրաքանչյուր հավաքույթից, որտեղ էլ որ լինենք։ Կապ չունի եկեղեցում ենք, եկեղեցուց դուրս ենք, միգուցե դու երթուղայինի մեջ նստած սկսես Տիրոջը փառաբանել ու այդ կյանքի գետերը պետք է բխեն սրելիս։ Ամենտեղ, կապ չունի մենք որտեղ ենք, մեր ընտանիքում, մեր շրջապատում, մեր աշխատանքի վայրում պետք է այս գետերը հոսեն։ Եվ որպեսզի այս գետերը հոսեն, Տեր Հիսուսը ասեց, եթե մեկը ծարավ է, թող ինձ մոտ գա։ Մեզ անհրաժեշտ է նրա մոտ գնալը, մեզ անհրաժեշտ է նրանով լցվելը։ Ես ուզում եմ մի քանի սկզբունքների մասին ասել։ Գետը լցնելու գաղտնիքը կայանում է նրանում, թե որքան է այն դուրս գալիս։ Պետք է գետը դուրս գա, որ նորից լցվի։ Եվ մենք գիտենք այն ջրերը, որ իր մեջ հավաքվում են, հոտում են, չէ՞, ջրերը, եթե ելք չունի։ Այն ինչքան դուրս է գալիս, ինչքան որ այդ հոսող քանակը շատ է լինում, այնքան ավելի է լցվում։ Եվ սա հոգևոր սկզբունք է։ Նկատած կլինեք, դու տալիս ես, դու օրնվում ես։ Ամեն։ Ոռոգողը ինքն է ոռոգում։ Եվ ասում ես, Տեր, սա ինչ օրենք է, բայց սա հոգևոր օրենք է։ Դու տալիս ես, դու օրնվում ես։ Դու մեկի համար քո ժամանակը, քո, չգիտեմ, էներգիան դնում ես, քո կյանքից, քո ընտանիքից ինչ-որ բաներ կտրում ես, դնում ես, այս մարդու երջանկությունից դու ես երջանկանանում։ Ճիշտ է։ Աղոթում ես, դու ես օրնվում։ Ծառայում ես, կարծես թե քեզ ծառայած լինի։ Ես սա սկզբունք է սելներ։ Ու այս պատճառով է, որ Տեր Հիսուսը ասում էր, ավելի լավ է տալը, քան թե առնելը։ Տալու մեջ օրհնություն կա։ Մարդկանց տեսակ կա, ովքեր էգոիստ վիճակում, չէ, միայն ինձ։ Բայց եկեք նայենք Տեր Հիսուսին։ Նա տվող էր։ Նա տվեց ամեն բան, նա ոչինչ չխնայեց եւ նա երջանկություն ապրեցրել վերջերս ինձ համար բացված այդ հայտնությունը։ Ոչ միայն երբ որ նա խաչի վրա ասեց կատարվեցավ, որ դժողքի հարցերը լուծեց, մեղքի հարցերը լուծեց, սատանայի հարցերը լուծեց, այլ կատարվեցավ, որովհետև նա սիրելով մեզ իր կյանքը տվեց մեզ համար։ Նա ուրախանում էր, որ տվեց մեզ համար։ Նա երջանիկ էր, որովհետև իրեն տալու մեջ նա երջանիկ զգաց, որովհետև ձեռք բերեց մեզ ու փառք Տիրոջ սրա համար։ Եթե թույլ տանք, որ գետը հոսի անարգել, ապա ավելի ու ավելի շատ այն կհոսի։ Եվ հիմա ուզում եմ հարց տալ. ուզում ենք ստանալ, ուզում ենք այդ լիությունը, ուզում ենք այդ աճը, ուզում ենք այն ամենը, ինչը նշանակում է կենթանի ջրի գետեր։ Եվ եկեղեցին սրա կարիքն ունի, այս աշխարհը սրա կարիքն ունի, որ մենք կենթանի ջրի գետերով լցված լինենք եւ այդ կենթանի ջրի գետերը բխեն։ Որտեւ այս աշխարհը բազում աղբյուրներ ունի, որ մարդիկ այդ աղբյուրներից իսկապես իրենց ծարավը հագեցնում են։ Ամենտեղ, ամենուր այդ ջրերը կան, բայց մեռյալ ջրեր են սիրելիներ։ Քաղցրահամ ջրի կարիք կա։ Մեռյալ ծովը ինչի գիտենք, որ մեռյալ է, որտեվ քաղցրահամ չի ջուրը, այնտեղ կենթանություն չկա, բայց այն ջուրը, որը քաղցրահամ է, կենթանական աշխարհը զարգանում է, ամեն։ Եվ մենք պետք է այդ քաղցր ջրերը սկսենք մատակարարել, տալ այս ամեն ինչը։ Եվ դուք կարող եք ստանալ այն միայն տալով։ Ու Աստված չի սիրում եսասիրությունը սիրելիներ, որ մարդը մենակ դեպի իրեն է մտածում։ Եվ մենք տեսանք, որ Երուսաղեմում գետի ճեղքման օրվանից, Պենտեկոստեի օրվանից, միայն նրանց բնութագիրն էլ տալը, նրանք իրենց կյանքն էին տալիս, նրանք իրենց ժամանակն էին տալիս, նրանք իրենց առողջությունն էին տալիս, նրանք ամեն բան դնում էին, անգամ առաջին դարում, ասում է, իրենց ամբողջ ունեցվածքն էին դնում, սիրելիներ, եւ մենք նայում ենք, այս մարդիկ տալու մեջ էին, լցվեցին Սուրբ Հոգով ու սկսեցին տալ։ Եվ սա արտահոսքի արդյունքն է։ Տվեք եւ կտրվի ձեզ, ասում է Աստծո խոսքը։ Հալելույա։ Մենք պետք է Սուրբ Հոգով լցվենք, սիրելիներ։ Սուրբ Հոգով լցվենք, ոչ միայն ուղակի լցվենք, այլ պետք է լցվենք ու սկսենք տալ։ Տալու մեջ օրհնություն կա, տալու մեջ երջանկություն կա։ Մեր Տեր Հիսուսը ինքը տվեց իրեն ու ինքը դրանով իրեն երջանիկ զգաց, սիրելիներ։ Եվ հավատացյալի ու տեղական եկեղեցու ամբողջ ազդեցությունը պետք է լինի պայմաններ ստեղծելը, այդ կյանքի պայմանները ստեղծելը, որ մարդիկ գան ու այդ կյանքի հետ հաղորդակից լինեն ու այդ կյանքին հպում ստանան, սիրելիներ։ Արդյոք մենք անձամբ որտեղ էլ որ լինենք ստեղծում ենք կյանքի պայմաններ։ Թե մեզ վրա այս աշխարհը տարբեր ձևերով ազդում է։ Թե արդյոք մենք կարող ենք կյանքի պայմաններ ստեղծել, մարդկանց այդ կյանքը փոխանցել։
Բայց որպեսզի այս կյանքը փոխանցենք, մեզ անհրաժեշտ է լցված լինել։ Եթե չկա Սուրբ Հոգու լեցունություն, մենք չենք կարող տալ։ Մեզնից ինչ տանք։ Մենք ոչինչ չունենք սիրելիներ։ Տիրոջ խոսքը ասում է, չէ՞, մենք այդ մի հատ լավ երգ ունենք, ասում ենք, մեր եկել ենք, մեր էլ գնալու ենք այս աշխարհից։ Մենք ոչինչ չունենք այս աշխարհին տալու։ Եվ հետաքրքիր էր, Պետրոսն ու Հովհաննեսը կանգնեցին կաղի դիմաց, ասեցին, մենք ոչինչ չունենք, քո սպասածը չունենք, բայց առավել մի բան ունենք։ Սուրբ Հոգու ներկայությունը նրանց մեջ էր սերներ։ Մենք հենց դրա կարիքն ունենք, ու այս աշխարհը դրա կարիքն ունի։ Երբեմն մարդիկ կարծում են, որ իրենք ավելի նյութական ինչ-որ բաների կարիք ունեն, բայց այնինչ իրենց հոգին լցվելու կարիք ունի։ Եվ մենք կարիք ունենք, որ Սուրբ Հոգով լցված լինենք, որպեսզի մարդկանց տանք Աստծո կենդանի ջրի գետերը մեզնից բխեն։ Այնուհետև Տերը մտադիր է, որ մեր ներկայությունը անկախ նրանից, թե որտեղ են գտնվում, կնշանակի կյանք ուրիշների համար եւ կյանքի պայմանների ստեղծում։ Մենք պետք է ուրիշների համար կյանք լինենք եւ կյանքի պայմանների ստեղծում, որովհետեւ որ դու կգնաս, մարդիկ կասեն, «Էս ինչ եկավ քո հետ, որ այդ խաղաղությունը ինձ հետ քեզ հետ բերեցիր, իմ ներս խաղաղվեց, քեզ հետ զրուցելուց խաղաղվում եմ, ուրախություն եմ ապրում, էս ինչն է, որ քո մեջ կա, այդ կյանքն է, որ քո մեջ կա»։ Որ քո տուն ներս կմտնեն, քո տան մթնոլորտից մարդիկ կազվեն, դա ինչն է, դա Աստծո ներկայությունն է, որտեղ կյանքը ապահովում ես։ Քո խոսքերից մարդիկ կհանդիմանվեն, քո խոսքերից կսփոփվեն, կմխիթարվեն, ինչի համար, որտեղ կյանքի լեցունություն կա, ամեն։ Եվ ինձ թվում է մենք սրա վկայները եղել ենք, շատ դեպքերում տեսել ենք մեր կյանքի մեջ։ Սա կենդանի ջրի առաջին վկայությունն է, սիրելիներ, որ մեր կյանքում պետք է լինի։ Եվ հետո գետի մեկ այլ որակը բերիությունն է։ Բերիությունը կենդանի ջրի էական հատկանիշն է։ Այսինքն տեղի է ունենում ինքնավերարտադրություն։ Կյանքը ոչ միայն մեզնից հոսում է, ոչ միայն մենք լցվում ենք, ու ոչ միայն մեզնից հոսում է, այլ այս կյանքը նաև կյանք է հղիացնում մյուսների մեջ։ Ու մարդիկ էլ են կյանքով իրանք լցվում, մարդիկ էլ են վառվում սրանով։ Դու իրենց հետ խոսում ես, այս վարակը տարածվում է, իրենք էլ են վառվում, իրենք էլ են ուզում մյուսներին վառել, իրենք էլ են ուզում այս կյանքը վերարտադրել, ու դու տեսնում ես սրա արդյունքում տեսնում ես, որ արթնություն է գալիս։ Ու հենց եկեղեցու մեջ, ու հենց շրջապատում, հենց ընտանիքի մեջ մարդիկ քո հետ գալիս են շփվելու, ձգտում են քեզ հետ աղոթքի մեջ մտնելու, ձգտում են քեզ հետ ծառայելու։ Ինչի՞, որտեղ այդ կյանքը ոչ միայն քեզնից հոսում է, այլ այս կյանքը կյանք է վերարտադրում մյուսների մեջ, ու մյուսների մեջ է այս կյանքը սկսում բարձրանալ։ Ամեն։ Եվ սրա մեջ օրհնություն կա։ Սրա մեջ օրհնություն կա, սիրելիներ։ Թող Տերը իսկապես օրհնի մեզ ու իր Սուրբ Հոգով լցնի, որ մենք իր կյանքը կրողներ ու իր կյանքը վերարտադրողներ լինենք։ Ամեն։ Աստվածաշունչն ասում է, որ ծառը ամեն ամիս նոր պտուղ էր տալիս, Եզեկիել 47:12-ը։ Ծառը ամեն ամիս նոր պտուղ էր տալիս, ինչի, որովհետև կյանքի առատություն կար։ Կյանքի առատություն կար։ Կյանքի առատություն կար։ Եվ դու մարդուն տեսնում ես, որ շփվելով տեսնում ես, այս մարդուց համ է ստանում, Եզեկիել 47:12։ Դու տեսնում ես, որ այս մարդուց համ է ստանում։ Ինչի, որովհետև կյանքի հետ հաղորդակից է լինում այս մարդը։ Ամեն։ Ու պտուղ կա այս ամեն ինչի մեջ։ Եվ տեսեք, այս ամեն ինչի մեջով, երբ որ մենք անցնում ենք, երբ որ կյանքը մեր մեջ լինում է, ու մենք կյանքը սկսում ենք արտադրել եւ այդ կյանքը սկսում է մյուսներին փոխանցելու, մյուսների մեջ ձևավորվել այս կյանքը։ Եսայա 40:31 ասում է, նրանք թևերով կբարձրանան արծիվների պես, կվազեն եւ չեն հոգնի, կքայլեն եւ չեն թուլանա։ Ինչի արդյունքում, որտեվ կյանքը կա նրանց մեջ։ Այս կյանքի արդյունքում սերներ։ Եվ մենք գիտենք Քրիստոսի դպրոցի առաջին դասերից, որ ամբողջ պայքարը, Եսայա 40:31, որ ամբողջ պայքարը ի սկզբանե եղել է կյանքի դիմաց, որպեսզի կյանքը ոչնչացվի, որպեսզի Աստծո ժողովրդի մեջ կյանքը չլինի, որպեսզի կենդանի հաղորդակցություն չլինի, ամեն բան հակառակորդը անելու է սերներ, որ իմ ու քո մեջ այդ կյանքը մարի։ Այ դու կգնաս այստեղից, կյանքի հոգսերը նորից քեզ կայցելեն, նույն առօրյան եք գնալու, չսպասեք ուրիշ բանի։ Ձեր մեջ է բան փոխված լինելու։ Ուղղակի դուք եք փոխելու առօրյան արդեն։ Որ հարցնում են, ասում են, ինչպես ես ասում, օրվա հետ, թեզ բան չասեք, թող օրը ձեր հետ եղնի։ Ամեն։ Դուք ազդեք օրվա վրա, Սուրբ Հոգով լցված ազդեք օրվա վրա, մթնոլորտի վրա ազդեք։ Ամեն անգամ կտկարանաս, կթուլանաս, բայց մեկի աչքերդ բարձրացրու Տիրոջ, ասա, Տեր,
ինչ ես պատրաստել ինձ համար այսօր։ Այսօր ինձ դուրս արի հանդիպման, ես ուզում եմ քեզ հետ քայլել, այսօր ուզում եմ քո գործն անել, կյանքը փոխանցել։ Եվ երրորդը, հաջորդ բնութագիրը համառությունն է։ Այդ կենթանի ջրերի համար համառությունը եւ մեծ գետը, տեսել եք մեծ գետ։ Ես Արաքսի ափին եմ ծառայել, ինքը մեծ գետ է, ինքը ճիշտ է երևում է թե մարմանդ է հոսում, բայց համառությամբ ինքը ամեն ինչ արժև ընկնում է քշում տանում է սելներ։ Եվ այդ խորհրդով պետք է այդ կենթանի ջրի գետերը լինեն համառ գետեր, որ հսկայական իր համառությունով ինչ էլ իր արժևն ընկնի, ինչ խոչընդոտ էլ որ հայտնվի, ամեն ինչ քշի ու տանի։ Եվ Եզեկիելը խոսում էր այս խորհրդանիշի մասին, այն հիշատակում է 4 դեմքով կենթանու, մարդու, եզի, արծվի եւ արժույցի նման Եզեկիել 1:10 է։ Եվ Եզեկիել 1:10 եւ առակած 30-30-ում Սողոմոնն ասում է, որ երբ առյուծը շարժում է, նա երբեք ետ չի դառնում։ Նա առաջ է գնում ու երբեք ետ չի դառնում։ Սա Սուրբ Հոգին է սելներ։ Սուրբ Հոգին համառ է։ Եվ նա ինքը իր համառությունով գնում է, նա առաջ է գնում սելներ, նա հետ չի նահանջում, երբեք ու երբեք։ Հիշեք, մենք իսկապես կոչված ենք գիտակցելու, որ սա պետք է լինի մեր մեջ, ապա պետք է հոսի մեզանից։ Սա ոչ միայն պետք է մեր մեջ լինի, այլ պետք է մեզանից հոսի եւ յուրաքանչյուր խոչընդոտ Տիրոջ խոսքը ասում է, երբ որ թշնամին գետի պես կգա, Տիրոջ հոգին կհալածի նրան։ Տիրոջ հոգին կհալածի յուրաքանչյուր խոչընդոտ, յուրաքանչյուր բարձրացած խնդիր, այն ինչը որ այդ կյանքի հոսքին արգել կլինի սիրելներ, միայն թե մեզ պետք է թույլ տանք, որ այդ կյանքը բխի մեզանից։ Միայն թե։ Եվ գիտեք, սա պարզապես միայն այն չի, որ մենք սրա մասին քարոզենք։ Միայն այն չի, որ մենք ճիշտ ուսմունք տանք, իհարկե սա ճիշտ է, սա լավ է, բայց միայն տառ է, բավարար չէ, որովհետև առանց կենթանի Սուրբ Հոգու գործունեության օրենքը կսպանի սելներ, բայց Սուրբ Հոգին է, որ կենթանացնում է, այն ինչ որ Աստծուց բխում է, այն ինչ որ Աստծուց գալիս է, նա է պայմաններ ստեղծում եւ անընդհատ երբ որ դա կհոսի սելներ, որ ամեն ինչ ինքը մի կողմ կհրի, տեղաշարժ կանի, որպեսզի այդ կյանքի հոսքի համար ազատ հոսք լինի սելներ։ Ու մեր կյանքի մեջ մենք այս օրհնությունը կտեսնենք, եկեղեցու մեջ այս օրհնությունը կտեսնենք։ Մեզ պետք չի միայն այդ գիրը վերցնել, մեզ պետք է ամեն օր Սուրբ Հոգով լցվել։ Տերեկ Պրինսը հետաքրքիր մի մեկնաբանություն է անում, ասում գրված է, որ մի լցվեք գինով, որի մեջ անառակություն կա, այլ լցվեք Սուրբ Հոգով։ Ասում հաճախ մենք շեշտը դնում ենք նրա վրա, որ մեղք է գինով լցվելը, բայց չենք նաև երկրորդ կողմին, որ Սուրբ Հոգով չլցվելն էլ է մեղք։ Որտեղ եթե դու Սուրբ Հոգով չես լցվում, այս աշխարհը քո վրա ազդում է, իսկ մենք ամեն օր Սուրբ Հոգով լցվելու կարիք ունենք։ Ամեն։ Եվ Եսայա 58-ը, երբ որ խոսում է ծոմապահության մասին, տեսեք առաջին 5-րդ համարներում խոսում է այն մասին, որ մարդիկ դիմում են Աստծուն, պատմում են նրան, որ փնտրել են, ծոմ պահեցին եւ այլը, բայց Աստված պատասխան չտվեց, չլսեց։ Ու Մարգարեն իր պատասխանում բացատրում է, որ պատճառն այն է, որ նրանք սխալ ուղղությամբ էին փնտրում։ Նրանք սխալ, տեսեք 6-րդ խոսքը կարդամ։ Քանդիր անիրավության հանգույցը, խորտակիր քո վաճառականական խարդախությունն ու բռնությունը, ներիր ու արձակիր նեղյալներին եւ պատրիր բոլոր անիրավ մուրհակները։ Այսինքն մեղքը հեռացրու։ Տեր աղաղակում են քեզ, բայց պատասխան չկա։ Տեր այսքան ժամանակ են քեզ տալիս, բայց ոչ մի պատասխան չկա։ Մենք ծառայում ենք, բայց արդյունք չկա։ Անում ենք, բայց ոչ մի օգուտ չկա, կյանքը չկա, ինչ որ պատասխան բան չկա։ Տեր, ինչու ես ամենը։ Եվ երբեմն կարող ենք մեղադրել Աստծուն, ինչու Տեր, դու չես պատասխանում, երբ որ քեզ կանչում ենք, բայց Տերը ասում է մեղք կա, պետք է սա մի կողմ տարվի։ Ուզում եք կյանքը հոսի, բայց չեք նայում այդ կյանքի հոսքի ակունքին, խնդիր կա, տեղից պետք է լուծվի այդ խնդիրը։ Ամեն։ Պետք է լուծվի այդ խնդիրը։ Մեղքը պետք է հեռացվի։ Ինչքան ուզում է ծոմ պահենք, ինչքան ուզում է այս ամեն ինչի մեջ մենք աղաղակենք սիրելիներ, մենք պետք է նայենք ակունքին, մեղքը, այն ինչ որ խանգարում է այս կյանքի հոսքին, այն ինչ որ խոչընդոտ է։ Մնացած խոչընդոտները Աստված կհեռացնի, երբ որ մենք Սուրբ Հոգով լցված լինենք։
Եվ 7-րդ համարում նա խոսում է ձեր հացը քաղցածների հետ կիսելու մասին։ Ամեն ինչ հանգում է մեկ բանի՝ մի թաքցրու քեզ քո մարմնից։ Մի թաքցրու։ Մեղքը հեռացրու եւ մի թաքցրու քեզ։ Նորից կիսվիր, նորից տուր, ինչ որ սկզբից էինք խոսում, չէ՞։ Տուր, որ լցվես, բայց նախ եւ առաջ պետք է մեղքը հեռացնես։ Նորից ուզում եմ հիշել, ասել, Իսրայել ժողովուրդը աղաղակեց, Տեր գնանք գնացեք, ու պարտվեցին։ Նորից եկան, Տեր գնանք գնացեք, նորից պարտվեցին։ Ի՞նչն է խնդիրը, Տեր աղաղակեցին։ Մեղք կա բանակի մեջ։ Պետք է մեղքը հեռացվի։ Եթե մեղքը չի հեռացվում, հաղթությունը չի գալիս։ Կյանքը չի կարողանում հոսել սիրներ։ Եվ որպեսզի այս ամենը լինի, մենք կարիք ունենք ծոմապահությամբ, աղոթքով, Տիրոջ առաջ գալու, որպեսզի Տերը այս բոլոր խոչընդոտները մեզանից հեռացնի։ Որտեվ առանց գետի հոսելու սիրներ օգուտ չի կարող լինել մեր կյանքի մեջ եւ մեր ծառայությունների մեջ։ Առանց գետի հոսքի մենք ուղղակի կարող ենք անել իներցիայով ամեն ինչ անել։ Մենք ուղղակի կարող ենք միայն աղմուկ բարձրացնողներ լինենք, փոշի բարձրացնողներ լինենք, բայց եթե կյանքը չկա, ամեն բան զրո է։ Միայն կյանքը, աստվածային կյանքը կարա առատություն բերի, կարա օրհնություն բերի, կարա կյանքերը փոխի։ Հալելույա, փառք Տիրոջ սրա համար։ Ամեն։ Ամեն։ 8-րդ համարում նա ասում է. այն ժամանակ բառը նշանակում է հետո, երբ ծոմապահության միջոցով ազատվենք հոգևոր այդ բոլոր խցանումներից, որը խանգարում է, որ գետի հունը հոսի, մեր լույսը կբացվի, ինչպես արշալույս, ինչպես որ խոսքն է ասում։ Եվ այդ լույսը դա Սուրբ Հոգին է ծելներ, որ մենք տեսնում ենք, ձեր լույսը կբացվի, ինչպես առավոտը, երբ որ արգելքը հեռացվի։ Փառք Տիրոջ սրա համար։ Հովհաննես 1:4-ում ասում է Հիսուսն իր մասին. կյանքը նրանով էր եւ կյանքը մարդկանց համար լույս էր։ Սա Աստծո կյանքն է։ Աստծո կյանքը մեր մեջ Սուրբ Հոգին է։ Նա կենթանի ջրի գետն է սիրելներ։ Եվ երբ որ հեռացում է ամեն խոչընդոտ, ապա նա ասեց, որ գետը կբացվի։ Եվ երբ գետը հոսին ասաց, որ ձեր բուժումը արագ կբացվի, բուժում կգա։ Եվ երբ որ եկեղեցին բուժվում է սիրելներ, երբ որ առողջանում է, ինքն է սկսում բուժել մնացածին։ Ամեն։ Երբ որ մենք ինքներս ենք բուժվում, մենք սկսում ենք մնացածին բուժել։ Եվ բոլոր հիվանդությունները, թուլությունները, այն բոլոր ճնշումները, որ գալիս են եկեղեցու վրա, ամեն բան կհեռացվի, որովհետև կյանքի հոսքը կլինի։ Փառք Տիրոջ սրա համար։ Ու այսպիսով, քանի որ մենք ազատվում ենք այդ բոլոր խցանումներից ծոմապահության միջոցով, մենք տեսնում ենք, որ այդ կյանքը սկսում է մեր մեջ դրսևորվել։ Եվ մենք չենք բուժվի սիրելներ երբեք ու երբեք նոր ծրագրեր ներմուծելով, ինչ որ նոր բաներ մտածելով, ինչ որ նոր, չգիտեմ, տեխնիկա բերելով, ինչ որ նորամուծություններ անելով մենք բուժում չենք ստանա։ Որտեղ մարդիկ երբեմն Սուրբ Հոգու շարժը կորցնելով փորձում են ինչ նոր ծրագրեր, ինչ նոր բաներ կազմակերպել, ասես որ անում են, որպեսզի սրանցով մարդկանց գրավեն, բայց չի լինելու։ Չի լինելու փոփոխություն։ Այդ մարդիկ մի օր կգան, մի օր էլ չեն գա։ Մի օր երբ որ հացը կդադարի, այլևս չեն կերակրվի, ինչ որ սոցիալական օգնություններ չեն ստանա, այլևս չեն գա։ Ես չեմ ասում սրանք չանենք։ Պարզապես ուզում եմ ասել, կյանքը պետք է ապահովենք։ Կյանքը պետք է փոխանցենք մարդկանց։ Նոր ծրագրերը չի, որ ինչ որ փոփոխություն կբերեն։ Ու մեղքը, աշխարհի կյանքը, անհավատությունը եւ դժոխքը երաշխավորված են ամեն ինչի համար, բացի աստվածային կրակից։ Թող գետը հոսի եւ բուժի բոլոր անառողջ վիճակները, որ մեր կյանքի մեջ կան։ Ամեն։ Ու նա ուզում է, որ մենք թույլ տանք Սուրբ Հոգուն բացահայտել, թե ինչն է խանգարում նրան դա անել։ Եվ սա մեր մարտահրավերն է, որ մենք Տիրոջը աղոթենք եւ ասենք. Տեր, եթե տեսնում ես, որ քո ծառայության մեջ կյանքը պակասել է, քո հավատքի կյանքի մեջ պակասել է, եկեղեցին, որտեղ այցելում ես, կյանքը պակասել է, պատճառը այն չի, որ մենք սկսենք մեղադրելը, պատճառը այն չի, որ մենք սկսենք ինքնադատապարտության տակ ընկնելը, մի բան դուրս արես մարտահրավերին եւ ասա. Տեր, ինչն է պատճառը, ինչն է որ խանգարում է, ցույց տուր ինձ, ես ուզում եմ քո լույսին բերել այս ամենը։ Գիտեք, մեր բնակարանը, երբ որ ռեմոնտ էինք անում, վերանորոգում էինք, ես ինքս ասում եի շատ բաներ ես անեմ, որպեսզի վարպետին գումար չտանք, գումարը քիչ էր, ասում եի որ հերիքի հետ ամեն ինչ կարողանանք անենք։
Եվ երբ որ այդ շպախլյովկեն հայերեն ասած այդ շպախլյովկեն որ արեցինք, ծեփամատիկը ռուսերեն ավելի սիրուն անջ։ Ու ես պետք է արդեն իրան հարթեի այդ շկուրկով, ամբողջ տունը արեցի ու մեկ օր ընկերներից մեկին ասեցի ամեն ինչ իդեալական արել եմ։ Ասեց հա, ասեցի այո, ասեց իսկ փորձել ես լույսը միացնես, լամպուշկով նայես։ Ասեցի չէ, շատ վատ հայտնություն էր դա ինձ համար։ Շատ մեծ բան ինձ համար արժեցավ։ Նորից ես սկսեցի անել այդ ամեն ինչ, որտեղ երբ որ լույսը մոտեցրեցի, ես տեսա, որ ոչ մի բան էլ չեմ արել։ Եվ մենք կարիք ունենք սերներ լույսին գալու։ Քանի դեռ մենք լույսի մոտ չենք, թվում է թե ամեն ինչ մեզ մոտ նորմալ է։ Բայց երբ որ գալիս ենք լույսին մոտ, լույսը երբ որ ընկնում է մեզ վրա, մենք տեսնում ենք, որ այդքան էլ նորմալ չի։ Տեր ես կարծել եմ, որ ես խոնարհ եմ, բայց լավ էլ հպարտ եմ։ Բայց ես կարիք ունեմ խոնարհվելու։ Ամեն։ Մենք կարիք ունենք գալու լույսին սերներ։ Ու տեսեք հետաքրքիր մի բան, երբ որ Իսրայելը գնում էր դեպի խոստացված երկիր, Աստված նրանց մի բան ասեց, երկրորդ Օրինաց 11-14-ում։ Այն երկիրը, որ գնում եք, նման չէ Եգիպտոսի երկրին, որտեղից որ դուք դուրս եկաք։ Եգիպտոսում, որ դուք ապրում եք, այդտեղի հողը ջրվում էր տարբեր գետերով։ Լսում եք։ Եգիպտոսում, որտեղ դուք ապրում եք, այդ գետը ինքը ջրվում էր տարբեր գետերով, բայց այժմ դուք որ գնում եք խոստացված երկիրը, այնտեղ այլևս գետ չկա, դուք պետք է սպասեք ամեն օր երկնքից անձրևներին։ Եվ սա օրհնություն է։ Եվ սա օրհնություն է։ Մեր աչքերը ուղենք նրան։ Քեզնից է գալիս իմ օրհնությունը, Տեր։ Ոչ թե այլ աշխարհից եմ ուզում ես օրհնություններ ստանալ, ոչ թե տարբեր ծրագրեր մեջ բերելով եմ ուզում ինչ-որ օրհնություններ, թվացial օրհնություններ ստանալ, այլ ուզում եմ ամեն օր իմ աչքերը դեպի քեզ ուղղված լինեն, ինչպես որ աղախնի աչքերն են ուղղված դեպի իր տիկնոջը, այնպես էլ իմ աչքերը դեպի քեզ ով Տեր։ Իմ աչքերը քեզ են ուղղված Տեր, որտեղից գալիս է իմ օգնությունը։ Եվ սա մարդկային բան չէ սիրելիներ։ Դա մի երկիր է, որը քո Տեր Աստվածն է խնամում։ Տարվա սկզբից մինչև տարվա վերջը քո Տեր Աստծո աչքը միշտ նրա վրա է։ Երբ որ նա տալիս է ծերներ, դրա մեջ օրհնություն կա։ Եթե ուշադրությամբ լսես նրա բոլոր պատվիրանները, որոնք ես այսօր պատգամում եմ քեզ, այն է սիրես քո Տեր Աստծուն, պաշտես նրան քո ամբողջ հոգով ու քո ամբողջ էությամբ, ապա նա ձեր երկիրը կտա ըստ ժամանակի պահանջվող առաջին ու վերջին անձրևը, որպեսզի կարողանաս ամբարել քո ցորենը, գինին ու յուղը, եթե ուշադրությամբ լսես նրա պատվիրանքները։ Եթե ուշադրությամբ լսես ու սիրես սրանք, այն ժամանակ ես կտամ առաջին ու վերջին անձրևը, որ կարողանաս քո ամբարները լցնել։ Լեբլեցուն, լեբլեցուն, եւ ոչ մի դատարկ տեղ չի լինի, երբ որ դու կպահես իմ բոլոր պատվիրանները, երբ որ ուշադրությամբ կանես, երբ որ կսիրես սա, եւ սրա մեջ օրհնություն կա սիրներ։ Ոչինչ չի մահանում առանց մեղքի, ոչինչ չի կենթանանում մինչև դուք չազատվեք մահվան պատճառից, երբ դուք ազատվեք դրանից գետը կհոսի։ Ու մենք պետք է հիշենք նորից մի բան, նա սիրում է տալ առատորեն։ Նա Աստված է, ով ցանկանում է իրեն թափել մեր միջոցով։ Մեր միջոցով նա ցանկանում է իր հոգին հեղել սիրելիներ, իր հոգին տալ, փոխանցել մյուսներին։ Նրա ծրագիրը սա է։ Տեսեք, Աստծո բնույթն է տալը եւ ոչ թե փոքր համեստ ձևով տալը, այլ նա սիրում է առատորեն տալը։ Նա ուզում է այս կերպ իրեն թափել մեր միջոցով եւ մեր միակ սրտի աղաղակը պետք է լինի. Տեր, ես ուզում եմ այդ անոթը լինել։ Տեր, ես ուզում եմ քո գործիքը լինել։ Տեր, ես ուզում եմ Սուրբ Հոգով լցված լինել։ Տեր, ես ուզում եմ այդ կյանքը, այդ հոգին փոխանցող անոթը լինել, այդ խողովակը լինել, Տեր իմ Աստված, որ քեզնից կպաս կլինեմ, Տեր, եւ դու այդ կյանքի հոսքը կհոսես, կտաս եւ ոչ մի արգելք չի լինի իմ Աստված։ Ամեն։ Փառք Տիրոջ սրա համար։ Թող մեր սրտերը վառվեն սրա համար, սերներ։ Երբ որ այստեղից կգնաս, հիշիր ինչ միջավայրում էլ որ կհայտնվես, դու կյանք կրող անոթ ես։ Աշխարհը ամեն բան քեզ պետք է անի, որ համոզի, որ այդ կյանքը քո մեջ չկա, բայց չլսես աշխարհին, փակիր քո ականջները նրա համար։ Իմոնք իմ ձայնը ճանաչում են, Տերն էր ասում։ Լսեք նրա ձայնը, հնազանդվեք նրա ձայնին, նրա ձայնին ասեք այո եւ ամեն,
Իսկ աշխարհին եւ աշխարհից եկող յուրաքանչյուր ձայնի մերժեք ու ասեք ոչ, ես Տիրոջ անոթն եմ։ Ես անոթ եմ քո ձեռքերում, Տեր, օգտագործիր ինձ շատերի փրկության համար, շատերի օրհնության համար։ Ամեն։ Ու երբ որ դու կսկսես քեզ տալը, դու կտեսնես, որ Աստված կհաջողի, Աստված կօրհնի։ Դու մեկը կանես, Տերը 10 պատասխան կտա։ Եվ Տիրոջ օրհնությունները եւ առատ հոսքը կլինի, ամեն։ Եվ Տերը գիտի առուները գետեր դարձնել, գետերը լճեր, լճերը ծովեր, ծովերը օվկիանոսներ եւ ամբողջ երկիրը կարածածկի։ Ամեն, բայց ամեն ինչ սկսվում է առվից, անձրևի կաթիլ, բայց երբ որ մենք սպասում ենք սրան, սպասելու մեջ մեծ օրհնություն կա։ Ամեն, փառք Տիրոջը, եկեք աղոթենք։